Անկախության եւ Valex խմբի ընկերությունների հիմնադրման 20-ամյակ առիթը տոնական օր ավելի մեծ շուքով նշելու։ ACP ընկերության կանաց սրահում հյուրընկալվել են բնապահպանության փոխնախարարը Լոռու մարզպետը Ալավերդու քաղաքապետը։ Ընկերության ղեկավարության եւ պաշտոնյաների փոխադարձ շնորհավորանքներին հաջորդում է անցած 20 տարիների ամփոփումը։ Ալավերդում պղնձարտադրության ընթացված ավանդույթը կրկին վերականգնվեց 1995 թվականին Վալերի Մեջլումյանի ջանքերով։ 20 տարիների ընթացքում ընկերությունը իր արձանագրած հաջողությունները կիսել է քաղաքի հետ։ Ալավերդու սոցիալական ու տարբեր խնդիրների մեծ մասը այսօր է շարունակում է լուծել Valex ընկերությունների խումբը։ Անկախության 20-ամյակի տոնին Valex խմբի ընկերությունների կողմից մատուցված անակնկալներից մեկն էլ նոր ծխատարն է, որի ամբողջական շահագործումից հետո Ալավերդում պղնձարտադրության բնապահպանական ազդեցությունը կնվազի շուրջ 10 անգամ։ Մեկ տարի առաջ, ճիշտն ասած, ես ինքս որպես քաղաքապետ այն ժամանակ մի փոքր թերահավատորեն էի նայում, կստացվի արդյոք այդ ծրագիրը թե ոչ, հիմա արդեն դարձավ իրականություն եւ ինչպես տեսնում եք, որոշակի մի փոքր աշխատանքներից հետո անպայման ծրագիրը իր նպատակին կծառայի։ Նոր ծխանցքի ու ծխատարի կառուցումը սկսվեց այս տարի, շինարարությունը արդեն ավարտված է, սակայն նոր ծխատարի գործարկման վերջնական աշխատանքները կավարտվեն տարեվերջին։ Նոր ծխատարի արտանետման նիշը նախկինի համեմատ 400 մետր ավելի վեր է։ Ծխատարի կառուցման նպատակով Valex խմբի ընկերությունների կողմից ներդրվել է 1.5 միլիոն ԱՄՆ դոլար։ Հաջորդ քայլը, որ մենք կկատարենք մոտակա 2-3 տարվա կտրվածքով, դա ծծմբա թթվի աշխատամասի շինարարությունն է եւ նրա աշխատանքը, որը թույլ կտա ավելի լավացնել էկոլոգիական վիճակը Ալավերդի քաղաքում եւ զուգահեռ դրա հետ ծզմաթթու արտադրել, որը կարելի է շահութաբեր ձևով օգտագործել նոր ձևի, որը Հայաստանում դեռ չի ներդրված, նոր տեխնոլոգիայի, որը թույլ է տալու օքսիդացված հանքաքարը վերամշակելու եւ ավելորդ շահույթ, ավելորդ արտադրություն տալ նույն թեղուտի հանքավայրում։ Նոր ծխատարի կառուցման նախագիծը մշակվել է Լեռնամետալուրգիական ինստիտուտում։ Նախագիծը նաև հասարակական լսումներ է անցել, փորձաքննություն է անցել նաև Հայաստանի Հանրապետության բնապահպանության նախարարությունում։ Ընկերության ծրագիրը արժանացել է բնապահպանական պետական փորձաքննության դրական պատասխանին։ Նախարարությունում հիմա էլ հետևում են շահագործման ընթացքին ու առաջին արդյունքներին։ Գործարանը բոլոր իր քայլերը համաձայնեցնում է բնապահպանության նախարարության հետ, տվյալ նախագիծը ստացել է դրական բնապահպանական պետական փորձաքննության եզրակացություն, եւ այդ քայլերը, որ արվում են, իհարկե իրենք կարդինալ լուծում Ալավերդու մթնոլորտային օդի աղտոտվածության առումով չեն նախատեսում, բայց դա դրական քայլ է, որովհետեւ զգալիորեն մի քանի անգամ կնվազեցնի աղտոտվածությունը Ալավերդի քաղաքում։ Նոր ծխատարը թեև արդեն շահագործվում է, բայց աշխատանքը դեռևս ավարտված չէ։ Ամբողջական աշխատանքից հետո նախկին 100 մետրանոց ծխատարը ծառայելու է որպես պահեստային։ 100 մետրանոցը պահեք Նավսյակի բաժանի, ասենք ասպիրացիոն բազերի համար։ Ասպիրացիոն։ Ասենք Շտայնը կովշը, բանը կովշի մեջ է լցվում, այնտեղ ասպիրացիոն գազերը ալեմ, թեթև, դրանց մտածենք ոնց քաշենք, կամ ասենք կանվերտերի նապինիկի տակից ենթադրենք մաքրելու մոմոն դուս եկա, դրա մտածենք ոնց քաշենք, այդ բոլորը կուղարկենք ստոմետրով կեն, որը շատ քիչ ամյոն կլի ու համարյա չի է ներերված։ Նոր ծխատարի շահագործումը թեև 10 անգամ նվազեցնում է բնապահպանական ազդեցությունը, սակայն Valex խմբի ընկերությունների նախագահի խոսքով հեռու չէ նաև խնդրի ամբողջական լուծումը։ Առաջիկա տարիներին կսկսվի ծծմբաթթվի արտադրամասի շինարարությունը։ Միաժամանակ, ինչպես հայտնի է, պետք է ունենանք որևէ արտադրություն, որը երկրորդական ապրանքներ թույլ կտա արտադրելու առաջին հերթին ծծմբաթթու կամ էլեմենտար ծծումբ։ Ամեն դեպքում պետք է ունենանք շուկա, որտեղ դա օգտագործելու, եւ այդ պատճառով 1 տոննա բղինձը արտադրելու համար ժամանակակից ոճով դուք պետք է ունենաք, որպեսզի դա լինի շահութաբեր, ծավալ, որը մենք գտնում ենք մոտավորապես 80,000 տոննա բղինձը տարեկան կտրվածքով, պլյուս մինուս 20,000 տոննա, եւ միաժամանակ պետք է նշենք, որ 3,000-ից 5,000 դոլարը պետք 1,000 տոննա հզորություն ստեղծելու համար։ Դա նշանակում է, որ որպես մենք ունենանք 80
1000 տոննա ժամանակակից պղնձի արտադրություն, ամենաքիչը մենք պետք է ներդրում կատարենք շուրջ 240 միլիոն դոլարի չափով։ Թեղուտի եւ Զանգեզուրի նոր հանքավայրի շահագործման ընթացքում հնարավոր կլինի կիրառել ծծմբաթթուն, իսկ առայժմ դրա արտադրության պահանջարկը գրեթե բացակայում է։ 20 երիտասարդներ, ովքեր Վալեքս խմբի ընկերություններից Արևմտյան Հայաստան 7-օրյա շրջագայության ուղեգիր էին ստացել, նույնպես հրավիրված էին ACP ընկերության կանաչ սրահ։ Երիտասարդները կիսվեցին իրենց մտքերով, նշելով, որ անմոռանալի շրջագայությունից վերադարձել են մեծ տպավորություններով։ Բոլոր վայրերն շատ յուրովի գեղեցիկ էին։ Ես ամեն մի հայ երազանքներ լինել այնտեղ եւ դա մեզ հաջողվեց եւ շնորհակալ եմ կազմակերպիչներին, Վալեքս գրուպին։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։